Անի Վարդանյան, այսօր եմ, պարոն Փաշինյան, Հայաստանը մտադիր է մասնակցել ՀԱԲ զորավարժություններին, որոնք կկայանան Ղրղստանում, և անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը երբ հայտարարեց, որ Հայաստանի օրակարգում եղել է ՀԱԲ-ից դուրս գալու հարց, ինչն է ստիպել հետ կանգնել այդ որոշումից։ Շնորհակալություն։ Զորավարժություններին, գիտեք, ես քննարկման փուլում ենք, մասնակցենք, չենք մասնակցի, դեռ եթե մասնակցելիս էլ ինչ ձևաչափով և ինչ ծավալով կմասնակցենք, դա լրացուցիչ կքննարկվի և կիմացվի։ Ինչ վերաբերվում է ՀԱԲ-ի հետ կապված հարաբերություններում, ես նախորդ ասուլիսում այդ թեմային անդրադարձա, որովհետև դա ինչ է նշանակում, կամ ինչու է ընդհանրապես այդ հարցը բարձացել, որովհետև մեր ընկալումն այն է, որ ՀԱԲ-ն է դուրս եկել կամ դուրս գալիս Հայաստանի Հանրապետությունից։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետությունը դե յուրե որոշում կայացնի ՀԱԲ-ից դուրս գալու վերաբերյալ, դե յուրե որոշման մասին է խոսքը, դա տեղի կունենա այն բանի արդյունքում, որ Հայաստանի Հանրապետությունը արձանագրի, որ ՀԱԲ-ը դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից։ ՀԱԲ-ի դուրս գալ ասելով նկատի ունեմ առաջին հերթին կազմակերպության ունեցած պարտավորությունները։ Եվ չէ ասի, թե այդ հարցը դուրս է եկել օրակարգից, դուրս չի եկել օրակարգից, որովհետև քանի դեռ այդտեղ կա հարց քննարկելու, այդ հարցը քննարկվում է, չէ՞։ Տեսեք, անդադ խոսվում է մոնիտորինգի խումբը գա Հայաստան, թե չգա Հայաստան, ինչու չի գալիս, ինչն է պատճառը, և մենք էլ դրա մասին թափանցիկ ասում ենք։ Ես չեմ բացառում, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է դե յուրե որոշում կայացնել ՀԱԲ-ում անդամությունը դադարեցնելու կամ սառացնելու վերաբերյալ, բայց դա տեղի կունենա միայն այն պարագայում, երբ որ մենք արձանագրենք, որ ՀԱԲ-ը դուրս է եկել Հայաստանից, դե որ դուրս է եկել, էլ ինչ անենք մենք, ուրիշ բան մնում է մեզ անելու։ Այսինքն, եթե ՀԱԲ-ը դուրս է եկել, մեր արձանագրումը լինի, որ ՀԱԲ-ը դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից, ՀԱԲ-ը անդամի դե յուրե և ոչինչ չտվող կարգավիճակը ընդամենը մեզ խանգարելու է այլ երկրների հետ անվտանգային օրակարգ քննարկել։ Դուք գիտեք, Հայաստանի Հանրապետությունը սպառազինության ոլորտում այլ առաջարկներ չի ունեցել կամ հնարավորություններ, ոչ թե առաջարկներ, այլ երկրներից սպառազինություն կամ ռազմական տեխնիկա ձեռք բերելու։ Իհարկե, այդ հնարավորությունները եղել է, բայց այդ հնարավորությունների փակ լինելը հիմնականում բացատրվել է Հայաստանի Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ լինելով։ Ասվելա, որ դուք դեք ՀԱԲ-ը անդամ եք, ինչ քննարկենք ձեզ հետ, դուք… Դուրս գալու որոշումը չի փչացնի ռուսական հարաբերությունները։ Ում դուրս գալու որոշումը։ Հայաստանի ՀԱԲ-ից դուրս գալու։ Դես էլ նույն հարցը տալիս եմ, ՀԱԲ-ի Հայաստանից դուրս գալը նեգատիվ ազդեցություն ունի, թե չունի։ Այս վերջերս սոցիոլոգիական հարցում էր արվել, և մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի վստահելիությունը Հայաստանի քաղաքացիների շրջանում նվազում է։ Հարաբերություններ ասելով միայն ղեկավարների միջանձնային հարաբերությունները չեն։